Նախ նշեմ, որ Հայաստան Հանրապետության վարչապետը չի հանձնարարել դադարեցնել արագաչապետի գործունեությունը, հանձնարել է դադարեցնել կամ վերլուծել արդյունքները և ներկայացնել առաջարկություններ այդ ուղղությամբ, ինչը և արդեն իսկ արվել է։ Արագաչապերը միշտ գործել են, գործում են, արագաչապերի մասով փոփոխությունը արդեն իսկ իմ կողմից ներկայացվեց, թե որ մասով չեն գործելու, և նորից տարմբռնումներ չլինելու համար նորից եմ կրկնում, որ արագաչափերը և տեսահասկող համակարգերը գործում են և պետք չէ իրավախախտումներ թույլ տալ։ Դժբախտաբար նշեմ, որ վերջին մի քանի օրերին նկատվել է իրավախախտումների քանակի ավելացում, երևի թե պայմանավորված այս տարմբռումներով։ Նաև մեր զանգերից, քաղաքացիների դիմումներից պարզ է դառնում, որ որոշ մարդիկ ճիշտ չեն ընկալել այս ամենը և իրենց իրավունք են վերապահել, խախտումներ կատարել նույնիսկ այն վայրերում, որտեղ տեսահասկման համակարգեր կան։